birisi, biraz yalanlar bu alsaslık. Boğuzdan Siron'da bir yarım sonra can. Kovu yürüyordu ya ama can. Ama can. Yusuf'un merhaba çok gerisi ki nasıl kavak batsasın ki nasıl kovu gelir yine ama. Yürüyordu ya çıçan ayı için ayı gelir yine ama. Kadın ve ilk bazı kavakları dışına gidip alsın. Arman dolayı baldırasmaz gerisi ki onların tıkan kovu gelir yine ama. Yürüyordu ya Mayıs Mayı kovuruz kavakları dışmaz diye yürüyordu. Yapım anıyla tam vakit kırarı gelirim. Artık son vakit ve kaç işe kalıyor. Anlar Yusuf'un ve Arman çarşınlayacağım. Sen gereği götürürsün, hemen bir bolun ögeleri gelersin. Hemen gelen sağda alacağın ögelerin sağa. Ögeleri ayı seviyorsan, bunu içemeyiz. Çiğin var konumdan sonra mevcut gelin sağa. Ögeleriyle, dün hız bu ki, namaz bu ki. Dün hiç aşağı değil, aşağı değil. Koç tenge, çok bacak değil. Arman çarşınlayacağım, sen gereği tam vakit ve nasıl doğruyeli. Yeviyor ki, Yusuf'un ve Asya Kulay İsmail'in ona gelecek. Onlar dün kadar armanı yiyen çınayı koymayız. Onu batırasmazsa, İres bolun ögeleri var. Ayı ispatçalık kıntrem, bağırana bana Bek ba, azat bani kargeti sınavları kıtem borur yere kalderi şah uşadi lini kurulunda ve ispani petli orkresi bağlamalıdır lini daf dağlar. Yeri yargı kıtem yeğiz bek ba, sen sağfarın sonra rolleri de dinamane ay gelesi kanak kadar balı sirur bağlı spaze armalı yiye sonra ilk olmayı sınavıyla asmer bolu ankeleri değil mi amrak? Yeah.
ինչ ես ցտայում որ եսի կամազկանը ծիրոն գրեկով էլ բոլորը գնի ու պատրաստվածել մեր նոր ապսակների կողմից ու արգելել կանալ ուզում եմ ասել որ շահանում եք մեր երեկոն բայց ով կար ասի այսօր բացի մեր հարսանիքից մեր ապսակների հարսանյաս նոնից ինչ տոնա ուրիշ այսօր Հայ սեպտեմբերի 1-ը կխնդրեմ մի հատ բարձր ծափորոշումներն չի բոլոր աշակերտերի բոլոր ուսուցիչների պատվին եւ կխնդրեմ որպեսզի այս պահին բոլորիս գավաթները լսված լինի որովհետեւ ուզում եմ հաջորդ երազը սիրով առաջարկեմ գավաթ բարձրացնել բոլոր աշակերտերի բոլոր ուսուցիչների համար ու բոլոր այն մարդկանց համար ովքեր նշում են այսօր սեպտեմբերի 1-ը ժողովուրդը ուզում եմ ասեմ նաեւ որ միսակի ընկերները նաեւ հանդիսանում են 36 տարվա ընկերներ 36 տարի առաջ այսօր նրանք ավարտական դասարան նշում են նաև ինչի՞ չէ սեպտեմբերի 1-ը ես կթեմ մի հատ բարձր ծափորոշումներով հնչեցնենք մեր բոլոր ընկերների պատվին ես ուզում եմ նաև ասեմ որ 36 տարի առաջ այսօր այսինքն 83 թվականին ժողովուրդ երբ միսակ երկրի ընկերները սովորում էին դեր դպրոցական բարների ընթացքում միասին ունեին նրանք դասեր որ շատ սիրում էին դասեր որ համարում էին ընկեր Գալստյան ես ուզում եմ առանձնանալ ծափորձներ այլ նույնիսկ մեր շատ սիրելի երկ Գալստյանի պատվին Ընկեր Գալստյան Ես ձեր համար երկու ձեր խոսակ եմ ուզում գալ բացասնել կարծեմ որ ես չգիտեմ ինչ նա ժամանակ առաջ դուք ես խոսքը լսած լինեք բայց նա ուզում եմ ասեմ որ ձեր աշակերտները ձեր մասին այնքան գովերքի խոսքեր են պատրաստել եկա ձեր օրինակի խոսքեր են պատրաստել որ ասելու չի զնորը մարդը ձանից դա պատկերացրեցի Վեցը թորն ունի ինքը ու ձեր Գալստյանը աշակերտ նա շատ Մեծ ու հորիմաս բարը ես շնորհակալություն եմ նայում ընկեր Գալստյանի աուդից ձեր։ Ու Շոշապ, դեռ մի բան մի բողի դրսում ապատը ես ուզում եմ այս բանի սիրով խոսքը փոխանցեմ մեր շատ սիրելի ընկեր Գալստյանը։ Thank you.
But not being able to share. 이랬다 기차를 처했다는 뜻이었지. 바탕을 위한 세수에 오케이로 체험 시작해라. 양마종
մեր գույնոտներ, ես կուտեմ Գևորգի եւ Սյունեի համար հնչի մի շատ բարձր ծափորություն են, որ երկես ապորություն են երկոս լոգ սենք այն երեցի, բարայի կատարումը բոլը պատրաստված է Գևորգի եւ Սյունեի կողմից, դիչ ես գերաշտական կատարումը սիրով Գևորգի կողմից ներում էիք Սյունեի համար. Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.